Հայերը Ռուսաստանում միշտ խելացի ու բանիմաց մարդկանց համբավ են ունեցել։ Այդ համբավի պահպանությանը իրենց հաջողություններով ակամա նպաստում են ինտելեկտուալ տարբեր ակումբների ազգությամբ հայ գիտակները։ Զրուցակիցս դրանցից թերևս ամենահայտնին է։ Կիմ Ղալաչյան, գիտակների միջազգային էլիտար ակումբի անդամ, ինչ որտեղ երբ ինտելեկտուալ հեռուստախաղի մասնակից։ Իմ ես գիտեմ, որ դուք ծնվել եք Երևանում եւ կյանքի առաջին շաբաթները Հայաստանի մայրաքաղաքում եք անցկացրել։ Իսկ որտեղից են արմատները ձեր տողնի։ Հա, եթե դեմ չեք, խոսենք ռուսերեն։ Ամեցեք։ Я очень сложно иногда восстановить историю семьи. Շատ դժվար է վերականգնել տոհմածառի լիարժեք պատկերը։ Որս շատ եմ հարցրել նախնիներիս մասին։ Նա էլ քիչ բան գիտեր, քանի որ նախապապս ու նախատատս որբ են եղել։ Հայական պապիս ծնողները որ փանոցում են ծանոթացել։ Արևմտա հայեր էին։ Այո, Կարսի կողմերից էին։ Ցեղասպանության ժամանակ փոքր տարիքում զրկվել են ծնողներից։ Հարազատների մահվան հանգամանքների մասին ոչինչ չեն էլ իմացել։ Հասուն տարիքում ենք մեզ հարց տվել, ովքեր ենք մենք, որտեղից ենք եկել։ Նրանք այդ հարցը տալու հնարավորությունը չեն ունեցել, քանի որ հարցի հասցեատերը չկար։ Հայրական տատիս արմատների մասին ավելի շատ բան գիտեմ, չարդախլեցիներ են։ Օ, պարտադրող ցակում ունեք։ Այո, այդպես է։ Տատիս եղբայրները իսկական չարդախլեցիների պես ռազմատենչ են եղել։ Ռազմական ոլորտում մեծ հաջողություններ են ունեցել։ Մայրս հայ է միայն հոր կողմից, տատս ռուս է։ Մայրս ծնվել է Աշկաբադում, հարազատներից մեծ մասը պետական ծառայողներ էին։ Իսկ դուք որքան հասկանում եք մանկուց դիվանագիտական կարիերայի մասին եք երազում։ Չեմ կարող ասել, որ փոքր տարիքում արդեն որոշել էի, թե ինչ կդառնամ։ Ավարտական դասարանում սկսեցի գիտակցել, որ տնտեսական գիտելիքներն ու լեզուների իմացությունը ինձ համար պարտադիր են։ Դրա գիտակցումն էլ ինձ ի վերջո բերեց միջազգային հարաբերությունների Մոսկովյան պետական ինստիտուտ։ Մինչ այդ ես ավարտել էի Պետերբուրգի ֆիզիկա-մաթեմատիկական վարժարանն ու ընդունվել էի Մոսկվայի պետական համալսարանի մեխանիկա-մաթեմատիկական ֆակուլտետ։ Այնտեղ 1 տարի սովորելուց հետո որոշեցի ամեն ինչ փոխել ու դիմեցի ՄԳԻՄ-ով, գերադասեցի հորս հետքերով գնալ։ Իսկ ձեր հայրիկը ինչով է զբաղվում? Նա դիվանագետ է, աշխատում է Հայաստանի արտգործնախարարությունում։ Իսկապես, եթե այդպես է, ես իրեն պետք է որ ճանաչեմ, չլինի Գագիկ Ղալաչյանի որդին եք։ Այո, այժմ նա արտաքին գործերի նախարարության Եվրոպայի վարչության պետն է։ Ինչ անսպասելի է։ Հայրս ինչ-որ չափով ազդել է մասնագիտություն ընտրելու իմ որոշման վրա, բայց ես ինձ ոչ այնքան դիվանագետ էի պատկերացնում, որքան միջազգային տնտեսական հարաբերությունների մասնագետ։ Երբ սկսեցիք զբաղվել ինտելեկտուալ խաղերով։ Դժվար է ասել։ Դեր դպրոցում էի զբաղվում ինտելեկտուալ խաղերով։ Սանկտ Պետերբուրգի առաջատար հեռուստաալիքներից մեկում մի հաղորդում կար։ Կոչվում էր Խելքի խաղ։ Ես, լինելով դպրոցական, մասնակցել եմ 5 հաղորդման եւ հասել եմ կիսաեզրափակիչ։ Առաջին եթերաշրջանում 4-րդ տեղն եմ զբաղեցրել։ Այդ ժամանակ հասկացա, որ ինտելեկտուալ ակումբներին պետք է ավելի լուրջ վերաբերվել, ոչ թե դրանք ընկալել որպես խաղ։ Զուգահեռ այլ բաներով էլ էի զբաղվում։ Ուրախների ու հնարամիտների ակումբում էլ էի փորձում, ֆուտբոլ էի խաղում։ Այսինքն կլոր ակնոց կրող այն դասական երազանցիկներից չէի, ովքեր գիրք կարդալուց բացի ոչինչով չեն զբաղվում։ Наверное, какое-то время был. Ժամանակին հենց այդպիսին եմ եղել, բայց հետո փոխվեցի։ Գիրք կարդալը ինձ չէր խանգարում ժամանակակից երիտասարդի կյանք վարել։ Խելացի լինելը մեր վարժարանում վատ համբավի համար հիմք չէր։ Միշտ առաջնորդ եմ եղել։ Առաջնորդ լինելու ձգտումը օգտակար եղավ նաև ինտելեկտուալ խաղի ակումբում, որն իմ կյանքից կամաց-կամաց դուրս մղեց մյուս հետաքրքրություններս։ Ինչ որտեղ երբ խաղում հաջողություններ արցանագրելը դարձավ կյանքիս նպատակներից մեկը։ Կիմ Ղալաչյանը գիտակների միջազգային էլիտար ակումբի 30 ամենահաջողակ խաղացողների շարքին է դասվում։ Ինչ որտեղ երբ ինտելեկտուալ խաղի սպորտային վարկածի վարկանիշի համաձայն ուժեղագույն 50 գիտակներից մեկն է հանդիսանում։ Ինտելեկտուալ խաղի հեռուստատեսային տարբերակում խաղում է Բարիս Բելազյորովի թիմում։ Այդ վեցնյակի կազմում նա ունեցել է ընդամենը 2 պարտություն։ Գիտակների էլիտար ակումբի անդամ է նաև Կիմի կինը, Անաստասիա Շուտովան։
Նա այժմ Ռովշան Ասկերովի թիմի անդամ է։ Մոսկվայի միջազգային հարաբերությունների պետական ինստիտուտի ասպիրանտուրայի շրջանավարտ Կիմ Ղալաչյանը մասնակիտությամբ ֆինանսական խորհրդատու է։ Ոսկու արդյունահանմամբ զբաղվող Պոլուս ընկերությունում ղեկավարում է հատուկ նախագծերի ուղղությունը։ Պետամասնավոր գործակցության ազգային կենտրոնի փորձագիտական խորհրդի անդամ է։ Կիմ Ղալաչյանը նաև զբաղվում է պոեզիայով, գրում է բանաստեղծություններ ու երգեր։ Իմ իսկ երբ եւ ինչպես դարձակ Բարիս Բիլազյորովի գիտակների թիմի անդամ։ Բիլազյորովի վեցնյակ ինձ հրավիրեցին, երբ նոր գիտակի կարիք ունեին։ Սկսնակ ինտելեկտուալ ակումբ էր, բայց նրանք բարձրագույն խմբում ինձնից մի քանի խաղ ավել էին խաղացել։ Մինչ այդ հեռուստատեսությամբ ցուցադրվող հաղորդումներին մասնակցող էլիտար լիգայում չէի խաղացել։ Բայց ինչպես բոլոր փակ սոցիումներում, ինտելեկտուալ ակումբներում եւս բոլորն իրար ճանաչում են։ Նրանք ինձ վաղուց էին նկատել, քանի որ ես ավելի փորձառու էի ու տարիքով էլ մեծ էի թիմի մյուս անդամներից։ Չգիտեմ, դա երևում է թե ոչ։ 29 տարեկանում ակսակալ լինելը տարօրինակ է մի քիչ։ Уже 30. Արդեն 30։ Թիմի մյուս անդամները ինձնից երիտասարդ են։ Դուք հեշտ ինտեգրվեցիք թիմի մեջ։ Вроде бы да։ Կարծես թե այո, մուտքս թիմի համար շատ դժվար ժամանակահատվածում էր։ Վեցնյակը երկու անգամ պարտություն էր կրել էլիտար լիգայի խաղերում։ Ահռելի ջանքեր էինք գործադրում, օր ու գիշեր փորձեր էինք անում, մարզվում, որ կարողանանք վերադարձնել թիմի նախորդ դիրքերը։ Արդյունքում հաջողություններ կարողացանք արձանագրել։ Վստահ եմ, որ այդ հաջողությունները շատանալու են, դրա համար աշխատում ենք։ Քանի խաղ եք խաղացել էլիտար լիգայում։ 6։ Вот сейчас 6, շուտով 7-րդն եմ խաղալու։ 6 խաղից միայն 2-ում ենք պարտվել, ու այդ 2 խաղում էլ վերջին փուլում է ամեն ինչ որոշվել։ Պարտվել ենք 6-5 հաշվով։ Վերջին պարտության մեղավորը ես եմ։ Երբ պարզվեց, որ հարցերին պետք է թիմի միայն մեկ անդամը պատասխանի, մեր ավակը որոշեց, որ դա պետք է լինեմ ես։ Բոլորը հեռացան։ Ես ճիշտ պատասխանեցի 3 հարցից 2-ին, բայց 3-րդի ժամանակ սխալվեցի։ Մեղավոր եմ։ Հակառակի պես ինձ հարց էր բաժին ընկել այն շարքից, որը ինձ համար ամենաանցանկալին էր։ Դե 6 խաղերից 4-ում հաղթանակը վատ արդյունք չի։ Դա Но это очень маленькая выборка. Այո, բայց դա գնահատական տալու համար բավական հիմք չէ։ Մի գաղտնիք բացեմ։ Երբ խմբագիրները նկատում են, որ թիմը իսկապես ուժեղ է դարձել, սկսում են ել ավելի դժվար հարցեր առաջադրել։ Այսինքն, որքան ուժեղ ես, այնքան ավելի դժվար է խաղալը։ Իմ էլիտար լիգայի ձեր գալուց առաջ ակումբում երկար ժամանակ ոչ մի հայ չկար։ Հայերը ունեն ինտելեկտուալ մարդկանց համբավ։ Տարօրինակ էր, որ հայ չկար հաղորդման եթերում։ Ձեր մուտքը Հայաստանում նկատվեց, այն սպասված էր։ Ես շատ ուրախ եմ, որ ինձ հաջողվել է էլիտար լիգայում իմ խաղով օգնել մեծացնելու հայերի դերը ինտելեկտուալ ակումբում։ Բարեբախտաբար ես հիմա միակ հայը չեմ, որը խաղում է բարձրագույն խմբում։ Եվս մեկ հայրենակից ունենք։ Տարբեր ժամանակներում հայերն ինտելեկտուալ ակումբում իրենց շատ լավ են դրսևորել։ Մեր հայրենակիցներից մի քանիսը դեռևս 90-ական թվականներին հաջող էին հանդես գալիս գիտակների էլիտար ակումբում։ 1991 թվականին Brain Ring-ի բարձրագույն լիգայում Երևանցի Լևոն Գրիգորյանի թիմը ջախջախեց անպարտելի համարվող Ալեքսանդր Դրուժի վեցնյակին։ 92-ի մարտին Brain Ring-ում փայլուն ինքնադրսևորվեց Երևանի հավաքականը, որի կազմում խաղում էին Դմիտրի Թումասովը, Նորա Ալանակյանը, Ռազմիկ Չրակյանը, Նատալիա Հարությունյանը, Արթուր Գիլոյանը։ Երեխաների ինտելեկտուալ զարգացման Ludus կենտրոնի հիմնադիր Նատալիա Մանուսաջյանը 1993-ին հաջող ներկայացավ ինչ որտեղ երբ հեռուստախաղում։ Նա Վալենտինա Գոլուբևայի ղեկավարած միջազգային հավաքականի անդամ էր։ 1995-ին Երևանցի գիտակ Մար Գրիգորյանը ճենապակյա բույի արժանացավ։ Նա այդ մրցանակը ստացավ որպես սեզոնի լավագույն հարցի հեղինակ։ Երկարատև ընդմիջումից հետո 2015-ին էլիտար ակումբում կրկին ազգությամբ հայ խաղացողի հայտ եկավ։ Հայ գիտակների պատիվը պաշտպանելու պատասխանատվությունը իր վրա վերցրեց ինչ որտեղ երբ խաղի սպորտային վարկածի Հայաստանի չեմպիոն Հայկ Ղազազյանը։ Նա Ելենա Պատանինայի թիմում է խաղում, 2018-ի մարտին ճանաչվել էր խաղի լավագույն գիտակ։
երկու անգամ էլիտար ակումբի խաղերին է մասնակցել Comedy Club նախագծի հիմնադիր Գարիկ Մարտիրոսյանը եւ 2009-ի աշնանը եւ 2018-ի մարտին նրա վեցնյակը համոզիչ հաղթանակ էր կրել։ Իդեպ Մարտիրոսյանի վեցնյակում էր խաղում նաև հայտնի շոումեն Միխայիլ Գալուստյանը։ Մեր հայրենակիցները կարողացան ապացուցել, որ հայերը ոչ միայն սրամիտ են, այլ նաև խելացի։ Կարծում եմ դուք հայրենակից Ղազազյան Հայկի հետ ոչ թե մրցակից եք, այլ գործընկեր։ Իհարկե, ինտելեկտուալ խաղում ընդհանրապես ուրիշ թիմերի անդամները մրցակից չեն, թեև հերոստատեսության առանձնահատկություններից ելնելով շահեկան է մեզ որպես մրցակից ու հակառակորդ ներկայացնելը։ Իրականում մեր հակառակորդը ուրիշ թիմը չէ եւ ոչ էլ հարցը ուղարկող հերոստատիտողը։ Հակառակորդը հենց ինքը հարցն է։ Հարցը, այլ ոչ թե հարցի հեղինակը։ Իհարկե, մենք հարցի դեմ ենք խաղում։ Մենք երբեք չենք խաղում ուրիշ թիմերի դեմ, քանի որ մեզնից չի պահանջվում պատասխանել նույն հարցերին։ Իրենք իրենց հակառակորդներն ունեն, մենք մերը։ Այդ պատճառով էլ չպետք է երկրպագել այս կամ այն թիմին։ Բայց եթե ուրիշ թիմը պարտվի, ձեր թիմը ավելի մեծ շանսեր կունենա։ Չի լինում պահ, երբ ուրիշ թիմի խաղը նայելիս մտածում եք, երանի դուք պարտվեք։ Ոչ, նման բան չի եղել։ Այդ ամենը երկրորդական է։ Ամենակարևորը քո խաղում հաղթելն է։ Եթե մտածես, արդյոք կպարտվեն մյուս թիմերը, ինքդ չես կարողանա հաղթել։ Բացի այդ, միշտ չէ, որ այլ թիմերի պարտությունը մեզ համար լավ է։ Օրինակ, երբ Գարնանային վերջին խաղն էինք խաղում, մեզանից հետո պետք է խաղար Վիկտոր Սիդնևի լեգենդար թիմը։ Այդ վեցնյակում են ինտելեկտուալ ակումբի ամենահեղինակավոր ու անվանի գիտակները՝ Մաքսիմ Պատաշովը, Ալեքսանդր Դրուզը։ Եթե նրանք պարտվեին, մենք առանց հավելյալ խաղերի դուրս կգայինք ձմեռային եթերաշրջան, բայց մենք չէինք երկրպագում նրանց հակառակորդ թիմին, որի հաղթանակի դեպքում դուրս կգայինք աշնանային եթերաշրջանի եզրափակիչ, որտեղ հնարավոր էր պայքարել բյուրեղապակե բու մրցանակի համար։ Երկու դեպքում էլ առավելություններ կան։ Հատուկ է այդպես արված, որ մասնակիցներն այլ թիմերին մրցակից չհամարեն։ Կիմ, չգիտեմ ինչպես ձևակերպեմ հարցս, որ կորեկտ հնչի։ Երբ խոսքը գերտերության թիվ 1 հեռուստաընկերության եթերում prime time-ին հերարցակվող հաղորդման մասին է, այն դառնում է ինչ-որ չափով նաև քաղաքական ազդեցության լծակ։ Հայաստանում շատերի մոտ ստեղծվել է տպավորություն, որ ինչ-որտեղ երբ ինտելեկտուալ խաղը անուղղակիորեն քարոզում է ադրբեջանցիներին, ու պատճառը ոչ թե դրանում է, որ ազգությամբ ադրբեջանցի գիտակները շատ ակտիվ են, իրական պատճառն այն է, որ խաղացողների մեջքի ետևում բացահայտ երևում է ադրբեջանական դեսպանությունը ու պաշտոնական Բաքու։ Դա օբյեկտիվ կարծիք է։ Անո օբյեկտիվնա։ Ну, смотрите, вообще Ադրբեջանում ինտելեկտուալ ակումբները իսկապես միշտ ակտիվ են եղել։ Ազգությամբ ադրբեջանցի գիտակները Մոսկվայում եւս հաջողություններ են գրանցում։ Պատճառներից մեկը այն է, որ Ադրբեջանում պետական մակարդակով մեծ ուշադրություն են հատկացնում ինտելեկտուալ ակումբների զարգացմանը։ Դրանք ուղղակի կամ անուղղակի ֆինանսական մեծ աջակցություն են ստանում պետությունից։ Ավելին, Ադրբեջանը հովանավորում է ինտելեկտուալ տարբեր տարածաշրջանային, միջազգային ու համաշխարհային մրցաշարեր։ Բնական է, որ դա նրանց հնարավորություն է տալիս ինչ-որ բաներ թելադրել։ Բավական է հիշել, որ ինչ որտեղ երբ ինտելեկտուալ խաղի աշխարհի առաջին 3 առաջնությունները Բաքվում են անցկացվել։ Հավանաբար հենց այդ պատճառով է ստեղծվել ձեր տպավորությունը։ Պետք է նշեմ, որ հերոստանախագիծը իրականացնող ստեղծագործական խումբը Բաքվից որևէ կախվածություն չունի։ Միջազգային ակումբի ղեկավարությունը ձգտում է անել այնպես, որ այդ կախվածությունը չլինի։ Այս տարվա աշխարհի առաջնությունը որոշվել է Երևանում անցկացնել։ Այն կկայանա նոյեմբերին։ Պետք է նշեմ, որ ազգությամբ ադրբեջանցի գիտակների հետ երբեք ոչ մի խնդիր չեմ ունեցել։ Ձգտում ենք պահպանել հարգանքը միմյանց նկատմամբ։ Բալաշ Կասումովը, օրինակ, շատ քաղաքակիրթ մարդ է։ Երկրի կառավարության վարած քաղաքականությունը չի կարող ստիպել այդ երկրի բոլոր ներկայացուցիչներին պետական գաղափարախոսությունը կրել։ Բայց Բաքվում օրինակ ասում են, որ դուք հատուկ խանգարել եք Ռովշան Ասքերովին, հուշել եք իրեն խաղերից մեկի ժամանակ, որ իր պատասխանը չընդունվի ու նա պարտվի։ Իհարկե, ոմանք շեշտել էին այն հանգամանքը, որ ես հայ եմ, իսկ նա ադրբեջանցի։ Ես ինչպես կարող էի շահագրգռված լինել, որ Ռավշան Ասկերովի թիմը պարտվի, երբ նրա թիմում խաղում է կինս,
Անաստասիա Շուստովան։ Այդ սկանդալային պատմության մասին շատ է խոսվել։ Հավատացնում եմ, ես որևէ միտում չեմ ունեցել։ Հերուստախաղի ժամանակ Ռովշանն էր թիմի անունից պատասխանում։ Ես գիտեի ճիշտ պատասխանն ու չդիմացա, չկարողացա զսպել իմ զգացմունքները։ Պարզապես ուրախությունս արտահայտեցի, երբ տեսա, որ Ռովշանը պատասխանը փնտրելիս ճիշտ ուղի վերադարձավ։ Ընդամենը այսքանը։ Դա երկրպագուի ուրախություն էր, ինչպես լինում է ֆուտբոլ դիտելիս, երբ քո երկրպագած թիմի հարձակվողը մոտենում է հակառակորդի դարպասին ու շահեկան դիրքից հարվածում է գնդակին, դու չես դիմանում ու բղավում ես. «Շատ լավ է, հարվածիր», նույնը ինձ հետ եղավ։ Բայց խաղավարը դա անկալեց որպես հուշում ու կնոջս թիմի տված ճիշտ պատասխանը չընդունեցին։ Արդյունքում Ասկերովի վեցնյակը պարտվեց ու զրկվեց հետագա խաղերին մասնակցելու իրավունքից։ Ես բավական ապրումներ ունեցա այդ կապակցությամբ։ Զայրացնողն այն է, որ ոմանք փորձում էին դրան ազգային աստառ տալ, դա սուտ է։ Ռովշան Ասկերովի հետ հարաբերությունների վրա դա ազդեց։ Ռովշանը ինքն էլ է շատ զգացմունքային։ Նրան բազմիցս են խաղից հեռացրել գիտակցաբար կամ ակամա արված հուշումների համար։ Կարծում եմ, նա ամեն ինչ ճիշտ է հասկացել։ Կիմ, ինչպես արդեն ասացիք, ձեր կինն էլ է ինտելեկտուալ խաղի էլիտար ակումբի անդամ։ Նա կայացած ու հաջողակ գիտակ է։ Դժվար չէ խելացի կնոջ հետ ապրելը։ Կարծում եմ դժվար կլիներ ապրել մի կնոջ հետ, ով չի կիսում հետաքրքրություններս։ Ես գրեթե ամբողջ ազատ ժամանակս անցկացնում եմ ինտելեկտուալ խաղի մեր թիմի անդամների հետ։ Փորձեր ենք անում, պատրաստվում ենք։ Եթե կինս էլ չլիներ գիտակ, շատ դժվար կլիներ նրան բացատրել, թե ես ինչու տանը չեմ լինում և ինչու եմ այդքան հաճախ արտերկիր մեկնում։ Մեզ մոտ միջազգային մրցույթները շատ հաճախ են լինում։ Մինչև վերջերս նա և ես նույն կյանքն էինք վարում, հիմա մենք երեխայի ենք սպասում։ Այդ պատճառով կնոջս ակտիվությունը ակումբում նվազել է։ Հետևաբար իջել են նրա տեղը գիտակների համաշխարհային վարկանիշում։ 100,000 գիտակի միավորող այդ վարկանիշում կինս այժմ էլ շատ լավ դիրքերում է։ Ինտելեկտուալ խաղը ձեր համար այնուամենայնիվ հոբի է։ Պատմեք ձեր աշխատանքի մասին։ Վերջին 1.5 տարում աշխատում եմ ոսկու արդյունահանմամբ զբաղվող ընկերությունում։ Արդեն 8-9 տարի է զբաղվում եմ ֆինանսական նախագծերով։ Վերլուծության արդյունքում գնահատական եմ տալիս, արժե այս կամ այն գործի մեջ ներդրումներ անել, թե ոչ։ Գրեթե նույնը հիմա անում եմ Պոլյուս ընկերությունում։ Ոսկու հետ ես ուղղակիորեն չեմ առնչվում։ Աշխատանքս շատ հետաքրքիր է։ Արդեն ասացիք, որ նոյեմբերին Երևանում կայանալու է ինչ որտեղ երբ ինտելեկտուալ խաղի աշխարհի առաջնությունը։ Դա հայրենիք այցելելու հարմար առիթ կստեղծի։ Հաճախ է հաջողվում լինել Հայաստանում։ Я бываю в Армении в том числе. Բավական հաճախ եմ լինում Հայաստանում։ Երևան գալիս եմ մրցաշարերին մասնակցելու եւ հարազատներից տեսնելու համար։ Նոյեմբերին Երևանում բնականաբար կմասնակցեմ աշխարհի առաջնությանը։ Խաղալու եմ Ֆինլանդիայի հավաքականի կազմում։ Ֆիննական թիմի հետ համագործակցությունս երկար պատմություն ունի։ Անցած տարի մենք աշխարհի առաջնությունում 6-րդ տեղը զբաղեցրինք, թեև բոլոր հիմքերը ունեինք հավակնելու առնվազն 3-րդ տեղին։ Ստացվեց այնպես, որ վերջում պարտվեցինք։ Երևանում ռևանշի հնարավորություն կունենանք։ Հայկական թիմերը ինչ շանսեր կունենան համաշխարհային վարկանիշներում, ինչ դիրքեր ունեն հայ գիտակները։ Есть сильные армянские команды. Հայկական ուժեղ թիմեր կան, Արագաստ թիմը իրենք շատ լավ է դրսևորում։ Նրանք տեղ են զբաղեցնում աշխարհի լավագույն 30 թիմերի ցանկում։ Հետևում եմ նրանց հաջողություններին։ Կիմ, я знаю, что у вас Կիմ, գիտեմ, որ ձեր կյանքում շատ կարևոր իրադարձություն է սպասվում։ Որդի եք ունենալու թե դուստը։ Որդի։ Прежде всего должен Աստված տա, որ ձեր որդին հայրիկի ու մայրիկի պես խելացի լինի ու իր հաջողություններով նպաստի հայերի դրական համբավի ամրապնդմանը։ Ким, ну и так как у вас предстоит такое событие. Եկանի որ այդպեսի կարևոր իրադարձություն է սպասվում, նվերը ստեղին կլինի։ Սա 15 տարվա արցախյան կոնյակ է, որը կոչվում է աշխարհի հայերը։ Մադատով բրենդի ներքո այն արտադրվել է ընդամենը 42 օրինակով, այս մեկը 26-րդն է։ Նշեք, որդու ծնունդը հայկական կոնյակով։ Спасибо большое. Спасибо, очень приятно.